Ստեղ եմ մեծացել, բակում պապս ինչ-որ բույսեր ցանում, պապիս մայից հետո սկսեցին ինչ-որ տարօրինակ բույսեր հայտնվել, չէին թողնում քաղեի, ոչ էլ դիպչեի, հասկացա այդ ինչա, օրերիս մի օր պարզվեց, որ դրա հեղինակը հոպարիս մեծ տղենա, օրեցօր սկսեցին բույսերը անհետանալ, բոլորը կասկածում էին իմ վրա, բայց իրականում դրանց հեղինակը ես չէի, չէ էլ կարողանում ապացուցեի, որ ես չեմ։ Հետաքրքրության համար սկսեցի փորձել, փորձեցի աճեցնել, բայց դա իմոչ ստացվեց, սկսեցի գնել։ Այնքան ժամանակ, որ սաղ փողերս ծախսեցի, այն տունն էլ, որ ապրում եմ, էդ էլ իմը չի։ Սուրան գնում։ Իմ գործը ակետից բկետ տեղափոխելն է։ Իսկ ով կաստը։ Չգիտեմ, աղբերս քեզ են ասել, դու պետք է իմանաս։ Էս էլ բկետը, արեք իմանաս։ Ասում եմ, մարդ ինչքան բախտ պտի ունենա, չէ, որ դատարանի դահլիճից մի անգամից ազատ արձակվի։ Բախտ? Դե բախտ կամ էլ լավ թիկունք։ Գիտես, իմ թիկունքը միշտ հերս է եղել։ Իսկ իրանից հետո մենակ ես եմ իմ թիկունքը։ Արի, ուզում ես ասես, ընդհանրապես բախտը տա բերել, հա, որ դու դատարանի դահլիճից ազատ ես արձակվել։ Չէ, այդ պտի լավ թիկունք ունենաս, էլի, որ նման մեղադրանքից հետո դատավորը որոշի վճիռը փոխել։ Ուզում ես ասես ինչ, դու ես իմ թիկունք, հա։ Ես, ես քո թիկունքը։ Քո թիկունքը գիտես ով է։ Ով։ Ինքը։ Գնա։ Գնա։ Իրականությունից փախչելը շատ ավելի հեշտ է, քան այդ իրականությունը ընդունելը։ Մարդիկ հիմնականում հենց դրանով էլ զբաղված են, կազինոներում խաղալով, խմիչքով, առավոտից երեկոն շամպես աշխատելով, տեղից տեղ տեղափոխվելով, թմրանյութերով։ Այ վերջիններին մենք ենք օգնում, որ կտրվեն այս դառը իրականությունից։ Իրականում ես ու դու շատ նման ենք իրար։
Երկուսս էլ ընդունել ենք իրականությունը, ինչքան էլ որ դա դառնա։ Հիմա աշխատի ընդունես այս անհասկանալի իրականությունը ու աշխատի չզարմանաս։ Դուք, բայց դուք… Չէ, չի պատասխանում։ Մի զանգի, չի էլ պատասխանի։ Դու ինչ գիտես, կարող է խոսել ես հետը։ Չէ, ես ինչ իմանամ։ Արման, ինքը քո ամենամտերիմ ընկերն է, դուք միշտ իրար հետ եք եղել ու միշտ իրար մասին ամեն ինչ իմացել եք։ Ինձ ճիշտն ասա, ի՞նչ է կատարվում, ի՞նչ պատմության մեջ է անկել ինքը։ Հա դեմ, բայց հիմա մենք տենց չենք շփվում։ Ինչի եք կռվել, չեմ հասկանում։ Քո պատճառով։ Սուտա։ Սուտա, Տիրանը միշտ իմացել է, թե դու իմ հանդեպ անտարբեր ես ու խնդիր չի ունեցել այդ ամեն ինչի հետ։ Ինձ ճիշտն ասա, ի՞նչ ա եղել։ Սոնդե բաներ կան, որ քեզ չեմ կարող ասեմ, այդ նորմալ է։ Չէ, նորմալ չի, որ իմ աղբարետ ինչ-որ բան ա կատարվում ու ես դրա մասին չգիտեմ։ Տղայական հարցեր ա, էլի չեմ կարող ասեմ։ Մինչև հիմա չեմ հասկանում, թե ինչի են աղբորս բռնում։ Հետո չեմ հասկանում, թե ոնց ա տենց միանգամից ազատվում ու միանգամից ինչ-որ տեղ ա գնում։ Այդ Տիրանին նման չի, հասկանում ես։ Մենք իր համար ամենակարևոր մարդիկ ենք այս կյանքում ու եթե ես այնտեղ կանգնացեի, ինքը պետք է առաջինը ինձ մոտենար, բայց թողնում ու գնում ա, ուր ա գնացել, ինչի համար։ Չգիտեմ։ Հա, խափեք։ Խափեք, դուք միշտ բոլորդ ինձ խափում եք։ Սոն, ինձ լսի, հիմա ուղղակի ուզում եմ, որ հանգստանաս ու ուրախանաս, որ Տիրանին ազատել են, այսքան բան, ու հանգիստ գնաս տուն։ Ասացի, չէ, չզարմանաս։ Այստեղ մարդիկ հին ձևերով են աշխատում։ Զանգում են հաճախորդին, պայմանավորվում, հանդիպում ու ապրանքը տալիս։ Ոչ ոք ռիսկ չեր անում նոր հաճախորդներ հետ աշխատի։ Ինչ իմանան ովը։ Կարող է ոստիկանությունից։ Մեր տղերքին բռնում էին, տանում, ձեծում, ջարդում, ոչ ոք չէր կարողանում այդ հարցը լուծել։ Ես լսել էի, որ դրսում արդեն վաղուց ինտերնետով են աշխատում։ Այդպես ավելի հեշտ է, ապահով, բռնվելու հավանականությունն էլ քիչ։ Բայց այստեղ ինձ ոչ ոք չէր հավատում։ Ես սկսեցի աշխատել։ Ինտերնետում սայթեր բացեցի, հաշիվներ, սկսեցի գովազդել ու այդ ժամանակ սկսեց նոր դարաշրջան։ Լավ աշխատող գտնելը դժվար է, իր լավագույններին ես աչքիս լույսի պես եմ պահում։ Դրա համար ինձ ազատեցիք։ Ես չեմ ազատել, դատավորն է ազատել, ես ընդամենը միջնորդել եմ։ Ձեզ բոլորը ուզում են տեսնեմ, բոլորը ուզում են ճանաչեն, բայց դուք հենց ինձ երևացիք, ինչի համար։ Որովհետև լավ աշխատող ես։ Գնել է աչքիս լույսը, չի, բայց բոլորը գիտեն, որ ինքը սաղից լավ է աշխատում։ Բոլորն էլ գիտեն, որ գնել է լավ աշխատում, բայց ոչ բոլորը գիտեն ինքը ում տղեն է, իսկ ես ու դու գիտենք։ Դե հա, բայց այդ նոր չիմացանք։ Գնել է երբեք չի հասնի իմ ուզած բարձունքին, հենց որ մոռացի գնելի։ Ախր իրոք չեմ հասկանում, ես ձեզ այսքան ժամանակ ճանաչել եմ որպես Մայայի պապա, որպես դասախոս մարդ, ու պարզվում ա, ոնց։ Իսկ ով երկակի կյանքով չի ապրում, հա, ես, դու, բոլորն էլ երկակի կյանքով են ապրում, տարբեր տեղեր, տարբեր մարդիկ ենք, երկերեսանի։ Ու եթե բախտներս բերի այդ տեղինից մեկում կարողանանք մեր դեմքով լինել։ Բայց քանի բախտներս չի բերել, ստիպված բոլորս էլ խաղում ենք։ Բայց չեմ հասկանում, հիմա դուք Մայայի հայր եք խաղում, թե լավ նարկոբարոն։ Ինչի համար, իսկ դուք գիտեք, որ Մայան… Դու պիտի ինձ օգնես, ինձ ու Մայայի։ Դե համար եք ազատել, չէ՞։
Ես չեմ կարա ինչ-որ մեկին արգելեմ, որ Մայային ոչ մի բան չվաճառեմ։ Այ դու կարաս, ու դու հետ կանես, իմ համար։ Դուրս գալուց հուսով եմ, չես մոլորել։ Ես հետ կանեմ, բայց Մայայի համար։ Ես չեմ հասկանում, այս ամեն ինչ է, այս կատարվածը մենակ ինձ համար է աբսուրդ, կրկես, թատրոն, չգիտեմ էլ ինչ բառ մտածեմ։ Ես եմ մեղավոր, ես չպիտի վերցնես գործը։ Վարդանյան, դու ինչ կապ ունես։ Հասկացանք, ես ընթացքում ոչինչ չկարողացար պարզես, բայց ամեն ինչ առանց հետ էլ պարզ էր։ Երկուսդ էլ մեղավոր չեք։ Լավ, հիմա ինչ անենք։ Մի թողեք, ձեր գործն արեք դուք։ Աննա, քեզ թվում այս գործը այլևս իմաստ ունի ինչ-որ բան անելու։ Մենք հանցագործությունը բացահայտենք, մենք հանցագործներին բռնենք ու դրանք դատարանի դահլիճից ազատ արձակեն։ Ես կզբաղվեմ այդ հարցով։ Ինչ հարցով, Վարդանյան։ Ես այդ լակոտի հետևից կընկնեմ, մի բան կգտնեմ։ Ու ինչ, նորից գործը տան նույն դատավորին ու իրանց էլի ազատ արձակեն։ Լավ է, դատավորը քո մոտիկը չէ։ Աննա ջան, ցավն էլ հենց էտա, որ այդ մարդին շատ մոտիկ է եղել։ Քո ասացի պես, մենք գործը անենք, իրանք դատարանից բաց թողնեն։ Սպասեք էլի մի րոպե, խնդրում եմ, էլի նենց եք խոսում, ոնց որ միշտ տենց ա եղել։ Էս բացառիկ դեպք չի։ Բացառիկը այս սրանից հետո ա լինելու։ Երբ որ դրանք ազատության մեջ լինեն, մի քանի օր հանգիստ մանգան, հետո նորից սկսեն իրանց հի գործով զբաղվել, ու այդ ժամանակ թմրավաճառների թիվը էլի կավելանա։ Այ բացառիկը դրանից հետո կլինի։ Ինչ լավ ուսան։ Ասում եմ, ինչ լավ ուսանողներ են։ Իմ ուսանողներն են։ Ես քան չկրթա համալիր այլ բակյան կրթա ուջախը։ Իսկ կասեք, ինչ գրաֆիկով եք աշխատում։ Մեզ մենք ամեն ինչ մտածված է։ Հարմար լինելու համար առավոտյան ժամը 9-ից մինչև երեկոյան ժամը 11-ը։ Իսկ արտասահմանի ուսանողների համար առավոտյան ժամը 7-ից։ Իսկ եթե ինչ-որ ժամանակեր կապած խնդիր ունենանք, այլ տարբերակներ ունեք։ Հա, իհարկե ունենք։ Լողոց գրաֆիկով ենք աշխատում։ Եթե ինչ-որ ուտեղ աշխատում եք կամ սովորում։ Գիտեք, աղջիկս ձեզ շատ էր սիրում դեր դպրոցի տարի, դպրոցական տարիների, ավարտելուց հետո հիմա էլի ցանկանում է ձեզ մոտ սովորել։ Շատ ուրախ եմ, շատ ուրախ։ Գիտեք, մեր կրթահամալիրում յուրաքանչյուր ուսանողի անհատական մոտեցում է ցուցաբերվում։ Շնորհակալություն, շատ ուրախ կլինի։ Դա մեր կրթօջախի մոտեցումն է, ծնողի հետ միշտ կապը պահելը։ Դե առաջադիմության տարբեր հարցերի շուրջ, որ միշտ իրազեկ լինեն։ Հեռախոսը համարն էլ գրանցեք։ Հա, հա, լսեք, լսեք։ 096 88 88 44 Վերջ։ Մերսի շատ-շատ։ Խնդրեմ, շնորհակալ եմ։ Խնդրեմ, ես էլ զանգեմ տղայիս, որ շտապեմ դասի։ Բարևեք ձեր տղային, հնարավոր է եւ հիշի։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Հաջողություն։ Ավետ, արթնացել ես արդեն։ Հա, մամ ջան, շուտվանից։ Զանգել եմ, որ հիշեցնեմ դեղերդ խմես։ Հա, հա, խմել եմ, հանգիստ եմ։ Ուշ ես գալու։ Վերջացնեմ, կգամ, դու տանից դուրս չգաս։ Չէ, չեմ կարող, գործեր կա։ Ավետ, բայց հասկանում ես, չի կարելի, դու Դե լավ, դե վերջացրա։ Ամեն ինչ կարքին է։ Չթած։ Գետերի մեջով է եկել։ Դե կարևորը չի թրջվել։ Հա, ի՞նչ տպավորություն թողեց Տիրոնը։ Ես Տիրոնին վաղուց գիտեմ։ Նա իմանալ որնա, գիտեի, հիմա ավելի լավ գիտեմ։
Հիշում ես, որ ասում էիր մարդ առաջին տպավորությունը թողնելու համար երկրորդ հնարավորություն չի ունենում։ Տիրանը անցավ ես քննությունը, մոտավորապես այն էր, ինչ սպասում էի։ Իսկ ինչ էիր սպասում։ Մի մարդու, ով չի վախենա փոխել իր կյանքը, ով չի ճեղվի իր ընտրած ճանապարհից, ով մի օր հայելու առաջ նայելով չի վախենա, որ ինքը լրիվ ուրիշ մարդ է դարել։ Ահա, բայց հիմա կարող է մի քիչ վախեցած լինի։ Վախեցած։ Ինչից։ Դե բռնվել է, կարող է չուզենա աշխատի։ Վախեցող մարդը միանգամից տուն կգնար, չէր լաստեղ։ Դե հետո փաստաբան ա եղել, ուղեկցել ա, խորհուրդ ա տվել։ Չէ, այդ նշանակում ա, որ իր հետաքրքրվածությունն ես գործով ավելի մեծ ա, քան իր ապահովության զգացումը։ Պարզ։ Կարող ա մի օր էլ իմ տեղը գրավել։ Քեզ ինձ ա կախված։ Ժամի զանգում է սկսում սարսափել։ Ջեն, ախր նայմը մոտս պետք է ունենա, հիմա չկա։ Չգիտեմ ինչ անեմ, բայց պիտի լիներ, ախր։ Միշտ էլ տենց է։ Թվում է վերջին մի կոճակ գոնե մի անկյունում պահած կլինես, բայց չի գտնվում։ Հասցրել ես տունը խառնել իրար։ Ինչ իմացար։ Վասկեզ, ինչի՞ է իմ սենյակում միշտ թափթփված վիճակ։ Փսոս, ես էլ չունեմ։ Ջեն, սպասի։ Ես էի խանութ եմ իշնում, կլինի հետո խոսանք։ Մի ռոպե սպասի։ Ջեն, մոտուս գումար ունեմ, մոտուս կա, կարող է կարողանաս առնես։ Լավ, իրիկունը կբերեմ փապ, իշնելու ես, հա՞։ Հա, հա, անպայման գալու եմ, իհարկե գալու եմ, կգամ։ Ուր ես գնում։ Ակումբ։ Երեկ էիր գնացել։ Հա, երեկ էի գնացել։ Ոչ մի տեղ էլ չես գնում։ Հերդ ասում ա, որ այդ զիբիլից էլի ես օգտագործում, ճիշտ է ասում։ Չէ, իհարկե, մամ։ Մի ռոպե։ Ինչի ես քեզ սենց ագրեսիվ պահում։ Ագրեսիվ։ Ես ինձ ագրեսիվ եմ պահում, որովհետև անընդհատ մեղադրում եք, անընդհատ այդ մեղադրանքները։ Ես ուղղակի ուզում եմ, որ դու ինձ վստահես։ Մամ, ես չեմ օգտագործում այդ անտերից, կլինի հասկանաք ու վերջ։ Բարի, օր, երկու համար, կամ մեր կլիենտներն են, իրանք սև ծուցակ են ընկել, այդ երկուսին ոչ մի բան չեք ծախում, ոչ մի բան չեք տա լիս, Մայա ու Ջենի, իրանց անունները, համարները բլոկեք անում, ու եթե հանկարծ իմացել եմ մեկը իրանց բանը ծախել, կփոշ։ Ես ովա։ Ովա։ Կուրսեցի տա դուրը բաց հանգեպավելա։ Օհո, ախպեր ես։ Քեզ մի քիչ լուրջ բայ։ Բարով ես եկել։ Անցած էլ մտ։ Մստի։ Ապրանքի հետևից ես եկել։ Ամեն հետ։ Ու իմացա որ թողել են, ասում եմ դամ տենամ։ Դե վերցրու ապրանքը կգնա։ Դուր։ Ուշադիր կլինաս։ Հա, նամակ էիր ուղարկել, հասա դրան մոտ, նոր տեսա։ Ովո, դու փաստորեն համալսարանում ես սովորում, հայերեն գրել կարդալ չգիտես։ Այսինքն։ Դե ամեն ինչ շատ պարզ հայերենով գրած էր, ինչի ես հարցնում։ Դե ուզում եմ իմանամ այդ աղջիկներին ինչի պիտի ապրանք չծախենք, հա։ Որովհետև չպիտի իրանց ապրանք ծախենք։ Պարզ ա։ Պարզ ա։
Բայց ոնց որ մի բան աղել է, հա, Տիրան։ Գնացինք այ։ Արմա, ես տենց էլ չհասկացա այն ապրանքը ինչ արեցիր դու։ Մոտըսը։ Ոնց մոտը տա։ Արմա, մոտը տա խես եկել ստեղ։ Հաստատ չես եկել սիրուն աչքերից նայ, չէ՞։ Պաստորեն, դու Տիրանից ավելի շատ ես զսվում, քան հերը։ Հա՞։ Դու ավելի շատ ես ուզում Տիրանը նստի, քան հերը։ Տիրանին ազատել են։ Ոնց ազատել են։ Ինչ ես խոսում, արա։ Հենց տենց։ Այսօր իրա դատն էր, բայց։ Հա, դատարանից ազատել են։ Թե չէ գլուխը իր գովում սենց կանեմ, նենց կանեմ։ Էս էր, հա, արածըդ, հա։ Արա, ոնց կարա տենց բան լինի։ Կարող է իրան պայմանական են տվել կամ տնային կալանք։ Ինչ ես խոսում։ Արման, ասում եմ, չի կարա տենց բան լինի, իրան բռնել են ապրանքը ձեռը։ Չի կարա ուղակի տենց բան լինի։ Ասում եմ, ընդեղ է, ամեն ինչ տեսել եմ։ Ինձ թվում է արդեն ժամանակն է էլի հասկանալու, որ այդ ամենը ուժեղ տղեն չես էլի ես խաղի մեջ։ Ապրի կարող եմ ուրացել ես, որ հեռախոսը ձեռս ինֆոյի տալիս, որ Տիրանի ոստիկանները բռնեն, կողքս կանգնած էիր, Տիրանը ջուր էիր առել, կանգնել էիր։ Նենց որ լսի արա, եթե ես եմ նենց արել, որ Տիրանի փագեն, ուրեմն հավատա այդ գործի կեսը դու ես արել։ Ապրանքը կզանգես։ Ավարի քես տուն տանեմ էլի կլինի։ Վայ, վերջացրա, լավ ամեն ինչ։ Ախր պիտի տանը մնայր։ Սիկը լի մամայություն չանես, ամեն ինչ կարքին ա, ուղակի դուրս եմ եկել մաքուր օպիկ չնչեմ, կարամ չէ։ Կարաս։ Արի նստենք էլի երկու վարկեր ուղակի։ Ինչ եղավ ցավում ա։ Չէ, կարքին ա։ Ինչ եղավ։ Ուղղակի։ Ինչ։ Մամա ճիշտ ասում։ Ինչ ասել։ Ես ինչ քո կյանքում կամ անընդհատ խոչընդոտների մեջ ես, ու այդ ամեն ինչի մեղավորը իրոք ես եմ։ Գիտես, եթե սեր կա, այդ սերը պիտի ուրախություն բերի, բայց երկուսին։ Իսկ դու միշտ ջղայն ես, միշտ տխուր ես, միշտ խնդիրներ կան։ Ու իրոք ճիշտ ա ինքը, ես հասկացա։ Գիտես, հիշում ես, որ ջութակի էիր գնում սկզբից։ Չէիր ուզում, չէր ստացվում մոտդ։ Բայց դու փորձում էիր, չէ՞, ժամերով նվագում էիր, փորձեր անում ու եկավ մի օր, որ ստացվեց, չէ՞։ Հա, բայց մերոնք էին ստիպում։ Ստիպում էին, բայց հետո սկսեցիր սիրել, չէ՞։ Սիրեցիր ու կարծես թե քեզ ջութակից կտրել չէր լինի, անդադ նվագում էիս, տունը, թե կուս քո համար։ Գիտես, եթե այս աշխարհի բոլոր սիրողները սիրուն հասնելու ճանապարհին խոչընդոտներից վախենային ու կանգ առնեին, եթե սեր չէր մնա այս աշխարհում։ Սերը դա առաջնահերթ պատասխանատվություն է, աշխատանք է, որը տանում են երկու հոգի։ Գիտես, թեկուս հազար հոգի կարան ինձ ասեն, բայց ես քեզ մենակ չեմ թողի։ Ես մենակ քեզ եմ սիրում, հավատում ես, չէ՞, ուրիշ ոչ մեկի։ Լավ, վերջացրա, արի գնանք։ Ոնց որ տաքսիստներից լինեմ, որ ասում ես, այս կողմ ասո չէ, այդ կողմ չեմ գնա, այն կողմ չեմ գնա, բենզինս վերջացել է, փաղը։ Պայի է նկարած ես ախ, մած։ Դպարտունը բլոկ են արել։ Նոմակ չի գնում, նայ։ Ոչ մի ծը չի ու ուղարկում չի գնում։ Բայց այդ ոնց։ Ահա։ Բերածել եմ փողը, ոնց որ գնաց ես ուքի։ Հա, հետո վա որ իմ հին ծանոթներից։
բլոգի չեմ հասկանում ինչ ենք կատարվում։ Իրոպե, բայց այդ ոնց են բլոգում, ինչի համար։ Չգիտեմ, նայ, նամակս կորավ։ Ինչ ենք կատարվում։ Լավ, արի գնանք սպասում ամոթը, գնեղանում։ Արի։ Չէ, բույս, դու պատկերացնում ես։ Չեմ հասկանում, չեն ուզում փող աշխատել։ Այստեղ նայա, նա ինչ են անում։ Խզարում են, ասենք։ Չէ, բայց մի որ կենես, որ թվի համար գցա, չի պեսա։ Չգիտեմ, բայց շատ լավն ասեմ։ Լսում ես նայի։ Մեզ կանչել եք, որ դուք այստեղ ինչ-որ վիդեո նայեք։ Մեզ ցրել են, որ վիդեո նայեն, էլի։ Չէ, հենց հետա կանչել ենք, որ գաք տենեք, թե ոնց ա պետք նվագել։ Լավ, հավաքվեք, գնանք նվագելու։ Արագացրեք։ Հիմա չգիտեմ է ինչ ենք անում, Լուսանան ամեն ինչ թողեց գնաց։ Մի խառնվի մի րոպե, հա։ Հիմա սրա հերթն է։ Հաստատ։ Ուհ։ Լսի, բայց լավ էլ օգնում ես, գիտես։ Օգնում։ Ոչինչ, որ ես եմ պատրաստում, դու ընդամենը օգնում ես։ Դե լավ, որ իմանամ ինչ խելոք կպատրաստես, ամենը կկանչեմ։ Հայկո, Հայկո, ինչ ես անում։ Խաղում եմ։ Հիկոն։ Հա։ Եկան։ Տիրիա։ Տիրիա։ Կամած, կամած այ գիշ։ Ես եմ կարելի դիմավորի մախորը։ Պատրաստեցի՞ քերեք։ Չգիտեմ, Սյուզինա։ Ահա, պատրաստա։ Պատրաստա, ապուս։ Արի հիլը մոտաս։ Դիր չի պատկերացնում որ կասի, բայց շատ եմ կարոտել քեզ։ Ես էլ եմ շատ կարոտել։ Ինչ կա, շատ եք իրար միս կերել։ Դե, Սոնային հիարության են այկ հասկնաս։ Բարի վերադարձ։ Ապրես։ Ապրես ամեն ինչի համար։ Ես չեմ մոռանա։ Գնանք։ Եկեք։ Լավ, լավ տունը։ Այս դուք լավ է տունը գնել։ Դե լավ, գնացեք լվացվելու ու եկեք ուտելու։ Չի կարա սենց բան լինի։ Ում ասեմ, չեն հավատա։ Հա, բայց ինչ են անում սենց դեպքում։ Սենց դեպքերում։ Սենց դեպքեր չեն լինում։ Ախր, չեմ հասկանում։ Այդ անդր հավը պիտի վաճառեն, չէ՞։ Մի տարբերակը էլ ուշ կլինի։ Լսի, ախր ես հիմա այդ չեմ կարա, է։ Իրոք չեմ կարա։ Ամենից նորմալը։ Այսօր ինչ հավես փորձ արեցինք, չէ՞։ Հա, հա, նորմալ է։ Իրոք շուտ բանից սենց փորձ չենք արել։ Հա, գնանք։ Ես քեզ քիչացնեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Պակա։ Առավոտ շուտ չզանգեք, կսպանեմ։ Լավ ես։ Դու պետք է բայց ասես, է։ Ոչի ցավում, լավ է ամեն ինչ։ Կարքին ապրես։ Կգնամ, կքնեմ, կանցնեմ։ Դու էլ մի անգամ այն տունն ես, չէ՞ գնում։ Հա, բայ, հերքը։ Ու դուրս ես գալի, չէ՞։ Չէ, խոստանում եմ։ Ապրես։ Հալ։ Կամ ես մի շենքնա, կամ այս մեկը։ Հենո։ Կանգնի։ Տարիներին չենք հանդիպել այսքան, ինչ որ ես երկու օրը։ Հա, եթե պատճառ չլիներ, էլի չենք հանդիպի։ Ոչ երկու անգամ, ոչ 10 անգամ, ոչ ընդհանրապես։ Քո արած արած էր։ Որպես դատավոր ես քեզ ապացուցելու բան չունեմ։ Չէ, դու ապացուցելու շատ բան ունես։ Այն մարդուն ապացուցելու բան ունես, ում հետ հաց ու աղես կիսել։ Այն մարդուն, ով քեզ ճանաչում է որպես թացը չորից տարբերող, լավը վատից տարբերող մարդ։ Այդ դրա համար դու պարտավոր ես ինձ բացատրես։ Արի, բարձրանանք, մի բաժակ բան խմենք։ Ինչ ես խոսում, Հենո, ինչ խմենք, քեզ էլ ինչ փաստեր էին պետք, որ դու հասկանայի, որ այդ տղեն թմրավաճառը։
Բավարար ապացույցներ չկային։ Ինչ նշանակում բավարար ապացույցներ չկան։ Ես քեզ ասում եմ այդ տղեն թմրա վաճառա։ Ինչ ապացույցներ վերել էին։ Հա։ Ըս դրա ես գործը քննել եմ։ Վերցրու նայ փաստ թղթերը, ամեն ինչ գրված այնտեղ։ Հենո, ուշքի արի, քանի ուշի, ուշքի արի։ Գալիս ես տուն։ Չէ։ Գնամ, օգնած եմ։ Հենո, այդ տղուհորը վրայերթի է ենթարկել։ Իսկ ով վրայերթի է ենթարկել, եղել է թմրանյութի ազդեցության տակ։ Այդ խեղճ մարդը մեռավ։ Ու հիմա իր տղենը թմրանյութերի վաճառքով զբաղվում, դու հասկանում ես։ Այդ գործը կապ չունի։ Շատ մեծ կապ ունի։ Դու դες մտածում ես գործը հեշտ ու հանգիստ փակեցիր, ձերքերդ լվացեցիր ու վերջ։ Այդ թույնը բոլորիս է սպառնում։ Քո տունելա մտնելու իմ տունել, եթե դեմը չառանք։ Լավ մտածի ասածներիս մասին։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Ես կգժվեմ, ես ոչ քեզ եմ հավատում, ոչ իրան։ Դուք երկուսը ինձ խափում եք։ Ես ինչ եմ խափել։ Սուս մնա, ընդհանրապես հետ չեմ ուզում խոսել։ Ես քեզ ասում եմ, Մայան էլ չի օգտագործելու։ Ես քեզ չեմ հավատում։ Հավատա, ես ամեն ինչ արել եմ, Մայան էլ չի օգտագործի, վերջ։ Պապ։ Ո՞նց անցավորդ։ Ես հետ ես եկել թե ուղակի։ Ուղակի։ Պարզա։ Ուր էիր, կասես։ Կարևոր չի։ Տեսնում ես ո՞նց եմ հետս խոսում։ Ու շատ լավ է։ Բայց տեսա ինչ կայտարեր, էներգիայով լեցուն։ Ինչ ես խոսում։ Այդ նշանակում է, որ այսօր ոչ մի բան չի օգտագործել։ Ես ոչ մեկի չեմ հավատում, գժվացնում եք դուք ինձ։ Ոչինչ, հիմա կատաղած է, բայց ոչինչ, դա էլ կանցնի։ Դու հանգստացի, գնա քնի։ Բայց լավ էլ կերանք։ Սոված էիր, հա, ոնց որ այնտեղ բան չէիր կերել։ Հա։ Սյուզ, ապրես ամեն ինչի համար։ Իրականում ինքան շնորհակալ եմ քեզնից։ Եթե այս կյանքում կարիքը զգաս, ասա։ Ես այդ ամենը սիրով եմ արել։ Մարդիկ կան, որ միանգամից հասկանում ես, կարելի է իրան վստահել, թե չէ։ Դրա համար կյանքի փորձ ունենալ այդքան էլ պետք չի։ Իսկ Արմանին։ Սյուզ, հանգիստ քայլում ենք։ Ինչի՞ ես իր մասին խոսում ենալ։ Լավ, հասկացա։ Իսկ ինչ վերաբերվում է քայլելուն, ես արդեն կարող եմ գնալ։ Դուք հանգիստ կարաք գնաք։ Բարի գիշեր ձեզ։ Այգո։ Հա, բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Մեր տղա քեզ չեն սովորացրել, որ պետք է մարդկանց պատասխանես։ Դե ինչքան հիշում եմ, սովորացրել։ Կլինի մի 5 րոպեով դուրս գաս գոնե հեռախոսիդ մեջից։ Ես քեզ ասեցի, չէ՞ որ չեմ ուզում քո հետ գամ։ Ի։ Այդտեղ այնքան անջատված ես մեջը մտել, որ չես լսում կողքերդ ինչա կատարվում։ Բայց ինքը քո հետ էր խոսում։ Հա դու էլ իր մեր հետ։ Դե լավ, ես ուղղակի չէի ուզում խանգարեի ձեզ սիրահարվածներին։ Հա՞։ Ասում եմ, չէի ուզում խանգարեի ձեզ սիրահարվածներին։ Տենց չի։ Չէ, տենց ջինգի առաջ։ Տիր։ Ամա ծերախի կգնած եմ։ Դե կոշիկները թանի ու թրեք ընել։ Չէ, արլ, ամեն ինչ լավա։ Ես ոնց հրսոն անս։ Ոնց ես ենք տեսակ կան։ Սել Տիրանի հետ նույնիսկ տուն չի եկել։ Չգիտեմ, Արման, ես քո դեպ ոչ մի բան չունեմ, ուղղակի Տիրանը ոնց ասի, տենց է լինելու, լավ։ Բակա։ Սոնա։ Ես քեզ ասում եմ, դրա հետ չխոսաս, հերիք չի խոսում ես մեջքիս հետևից, միապ էլ ինձ ես քննարկում այդը։ Չեմ հասկանում, ի՞նչ է կատարվում քո հետ Տիրան, չէ՞ որ Արմանը քո ընկերն է։ Ինքը իմ ընկերը չի։ Բա դու ես զանգել Իրան, երբ որ քեզ բռնել էին, ինքը միշտ մեր հետ է եղել։ Այդ քո խելքի բանը չի, Սոնա։ Իմ խելքի բանը չի։ Հա ուզում ես ասես, ամենախելացին դու ես տեղ։ Դու ամեն ինչ հասկանում ես, մնացածը չէ։ Ինչի են քեզ բռնել, ինչի բան չես ասում, քեզ հիմա Արմանն է մեղավոր, դու Իրանից լավն ես։ Սրանից հետո կիմանաս, որ ավել պակաս չխոսաս։